Հարգելի գործընկերներ, չեմ չարաշահի ձեր համբերությունը եւ երկար ժամանակ չեմ զբաղեցնի։ Ամբիոնը ուղղակի ուզում եմ իմ զարմանքը եւ տարակուսանքը հայտնել այն ուղղության կամ մտնոլորտի առնչությամբ, որով գնաց այս հարցի վերաբերյալ քննարկումը, անկեղծ ասած իսկապես զարմացած եմ։ Հիմա կառավարությունը բերել է մի նախագիծ, որտեղ X թվով մարդկանց, 80 քանի հազար թիվը հնչեց, ինչ որ հարց է լուծում։ Եվ հնչում են քննադատություններ, բայց մնացածը, բայց ինչի 10 տարվա եւ 12 տարվա ստաժ ունեցողների միջև անհավասարություն առաջան։ Սենց թե նենց, պարոն Խաչատրյան, չաշխատած մարդը, մի ամիս աշխատած մարդ եւ 10 տարի աշխատած մարդը հիմա ստանում է նույն կենսաթոշակը։ Հիմա այդ շեմը 2 տարով ավելացվում է։ Անարդար է։ Այո, 10 տարի աշխատածը եւ 12 տարի աշխատածը իրավունք ունեն տարբեր թոշակ, ասիկ 12 տարին պարզ է, իրավունք ունի, չէ՞, հավակնել բան։ Բայց կա մի հատ նվազագույն շեմ, որից ներքև էական չի, ով քանի տարի աշխատել, այդ շեմը վերաբերում է սովամահ չլինելուն։ Մարդ աշխատել է մի տարի, թե 10 տարի, իրավունք ունի ապրել, չէ՞, ասենք ինչ-որ նվազագույն ծախսեր հոգալ։ Այս օրենքի նախագիծը սրա մասին է։ Ես հասկանում եմ, որ կամերաների առաջ հաճելի է ունենալ թույլ ներեցեք այս բառի համար դեմագոգիկ երբեմն ելույթներ, ես կարող էի նույն հաջողությամբ առաջարկել, դուք ախոսեք, իսկ ինչի՞ չի սահմանվում 100 000 դրամ, 300 000 դրամ, միթե հնարավոր է ապրել 50 000 դրամով, եւ այսպիսի բազմաթիվ այլ հայտարարություններ։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ մի քիչ ավելի սթափ եւ սառը վերաբերել այսուհետ նմանատիպ հարցերին։ Կառավարությունը միանշանակորեն հսկայական դրական քայլ է անում, 2 ամսվա կառավարությունը, եւ սա պետք է արձանագրվի։ Եթե կան այդպիսի էական վերապահումներ, ապա կարծում եմ, որ կարող եմ կոչ անել, եթե ոչ իմ քայլը խմբակցության, ապա անձամբ իմ անունից կոչ եմ անում 2 ընդդիմադիր ֆրակցիաներին դեմ քվեարկել օրինագծին։ Շնորհակալություն։